Stop, stop, stop. Հիմա ընկերներ, դեք դեմբեր ամիսնեի, ու ինչպես հիշում եք, այս տարի իմ նպատակն էր 100,000 բաժնորդը։ Բայց, քանի որ դուք 100,000 բաժնորդի նպատակը արդեն շուտվանից կատարել եք, հիմա իմ նպատակը ռեսկայսը փոխվում է ուրիշ level։ Ուրեմն ընկերներ, եկեք իմ նպատակը դառնա նաև ձերը, այսինքն մեր բոլորի նպատակը։ Ուրեմն, հիմա ալիքում արդեն կա 110,000 բաժնորդ, որի համար ձեզ շնորհակալ եմ։ Հիմա ընկերներ, եկեք այս 110,000 բաժնորդը սարքենք 120,000 բաժնորդ։ Մինչև դեկտեմբերի վերջ ձեզ ժամանակ։ Ուրեմն, եկեք կատարենք այդ ամեն ուրիշ հրաշքը։ Բոլորովս իջնենք այս վիդեոյի տակ, գտնենք այս կարմիր կնոպը, սխվենք, որ նա դառնա մոխրագույն։ Ուրեմն ընկերներ, նայեք, 109,000 բաժնորդ, սարքենք այս տիպը 120,000 բաժնորդ։ Ես ձեզ հավատում եմ, մինչև այս տարվա վերջ ժամանակ։ Ոյ, կներեք, կներեք, պետքա չփագի։ Մոռացա ասեմ, որ պետք է այս վիդեոյի տակ հավաքեք 11,000 լեկ։ Շատ չեմ ուզում, 11,000 լեկ։ Նաև չենք մոռանում, որ ես ու Հովան կազմակերպել ենք մրցույթ հատուկ ձեզ համար, որտեղ հարկում ենք արդեն 4 AirPods եւ 1 iPhone 11։ Մտիր, շտապիր 11 տակի գծիկ մրցույթ։ Արդեն հաղթողները ստացել են իրենց նվերները։ Նայեք, այս առաջին AirPods-ի հաղթողը, սա երկրորդ AirPods-ի հաղթողը, երրորդ AirPods-ի հաղթողը եւ 4-րդ AirPods-ի հաղթողը։ Շտապիր, մնացել է 4 AirPods եւ 1 iPhone 11։ Իսկ հիմա վիդեոն։ Դե ինչ ընկերներ, բարևոլույն ձեզ, հետ է Արսենը, Արմենը, Արմեն եւ Պաշը։ Եվ դուք հենց հիմա դիտում եք մեր նոր վիդեոն։ Այսօր մենք հատուկ ձեզ համար StepX 100 կայքի հետ համատեղ նկարում ենք հիանալի շատ լավ վիդեո։ Ով ավելի շատ գումար կշահի StepX 100 կայքում, նա կվերցնի ամբողջ գումարը։ Դե ինչ ընկերներ, նախև առաջ ասեմ, այս կայքի հողումը կգտնվի նկարագրությունների բաժնում։ Ինչպես հիշում եք, ես շատ եմ գովազդել StepX 100 կայքը, որտեվ այս կայքը ես ձեզ վստահեցնում եմ ամենաարդար կայքերից մեկն է, որոնց ես գովազդեմ արա։ StepX 100 կայքի հողումը կգտնվի նկարագրությունների բաժնում։ Նաև եթե գրանցվեք այս վիդեոյի ներքևի հողումով, դուք կստանաք իմ կողմից եւ StepX 100 կայքի կողմից բոնուս։ Ասեմ, նրանք իրաց կայքը upgrade են արեն, ասես որ կայքը հենց հիմա վաբշե ուժեղ բան է սարքել։ Հիմա եկեք ամենասկզբից բացատրեմ կայքի մասը, որտեղ այսօրվա մեր վիդեոն ամբողջովին կազմված է այս կայքի հիման վրա։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, մենք հենց հիմա գտնվում ենք StepX 100 կայքում։ Մեր հաշվին կա 3908 ռուբլի։ Ինչու 3908 ռուբլի, որտեղ ես 4000 եի գցել, պրոստը 100 ռուբլին գցեցի կրվա։ Բայց ոչինչ, լավ, այսօր կգրենք։ Ուրեմն ընկերներ, ինչու մենք այնում կայքի իմաստը։ Նայեք, այստեղ մենք ամեն մեկը ստավկա ենք դնելու հերթով։ Օրինակ, առաջինը ես եմ դնում 100 ռուբլի, երկրորդը Արմենը դնում է 100 ռուբլի, երրորդը Պաշտը դնում է ելի 100 ռուբլի։ Ամեն ռաունդին մենք ստավկիկը բարձրացնելու ենք եւ կոնկրետսն ստավկա ենք դնելու։ Ուրեմն, ամեն ռաունդի ժամանակ ով ավելի շատ գումար կաշխատեց, օրինակ ես 100 ռուբլի դրեցի եւ իմ նկարի վրա ընկավ StepX 100 կայքը այս ռուլետքան, ուրեմն ես շահում եմ այնքան գումար, ինչքան դրել են բոլոր մասնակիցները իրար հետ։ Այսինքն, ես դրեցի 100 ռուբլի, Վազգենը դրեց 300 ռուբլի, Արտուրիկը դրեց 400 ռուբլի, եթե ես հաղթում եմ, ստանում եմ 800 ռուբլի, բայց հնարավոր որ մյուս ռաունդում ստավկա դնողները շատ քիչ ստավկաներ դնեն, այսինքն 100 ռուբլի, 200 ռուբլի, եւ Արմենը դնի 100 ռուբլի, եւ նա չգիտես ոնց շահի, դա հնարավոր չէ, որտեղ մենակ ես եմ այս կայքում լավ խաղում։ Նա կշահի 400 ռուբլի եւ դա երկու անգամ քիչ է իմ շահածից։ Բովշում, ինչպես հասկանում եք, ես բացատրելու շատ վատ եմ, դրա համար եկեք մի անգամից անցնենք խաղին, որպեսզի հասկանաք, թե չէ բացատրելը շատ վատ բան է իսկյակ։ Տակ տղաներ, հիմա անում ենք չինգաչունգ, հասկանում ենք, թե ով է առաջին մասնակիցը, ով է առաջինը խաղում StepX 100 կայքում։ Ով կրեց երկուսին, ինքը որոշում է հերթականությունը։ Չինգաչունգ։ Օ՜, դու կրեցիր, ասա։ Առաջին, առաջինը ես։ Երկրորդ, ահա։ Արմս, ու դա երրորդ, երրորդ։ Ուրեմն առաջին մասնակից Արսեն Սահակյան, երկրորդ մասնակից Պաշ, երրորդ մասնակից Արմեն։ Ուրեմն առաջին մասնակիցը ինձ ընտրեցին։ Ես իհարկե գիտեմ ինչի, որովհետև ես այս կայքում խաղացել եմ, ու իրենք ծավալը չգիտեն, ուզում են մի քիչ սովորեն, որ հետո բան չլինի, էլի, չխայտարակվեն։ Կնոպե է, էլի սխմում։ Երբ Պաշը պատգամավոր է, կնոպե սխմում ու սխմում։ Դե ինչ ընկերներ, առաջին ռաունդ, առաջին մասնակիցը ես եմ ու ես տղաներ։ Ձեզ առաջարկում եմ, որ սկզբի ռաունդները խաղանք 1v1 ռեժիմում։ Դա ինչ է նշանակում։ Հիմա նայեք, սա 1v1 ռեժիմն է։ Այստեղ մենք առաջին ռաունդի ժամանակ դնում ենք 100 ռուբլի ստավկա։ Այստեղ ամեն մեկս առաջին ռաունդի համար դնում ենք 100 ռուբլի ստավկա եւ տալիս ենք սազդայց ռաունդ։ Դե ինչ, ինչպես տեսակ, առաջին ռաունդում, քանի որ առաջին մասնակիցը ես եմ, ես արդեն ռաունդը ստեղծել եմ 100 ռուբլիանոց։ Հիմա ընկերներ, ինչ որ մեկը պետք է մտնի, տեսնի, որ ես 100 ռուբլիանոց ռաունդ եմ ստեղծել, նա էլ դնի 100 ռուբլի ու
մեր երկուսին նկարներով ստեղծվի հաջողության անիվ։ Այդ անիվը պտտվի եւ ում նկարի վրա անիվը սելակը ցույց տվեց, նա էլ հաղթում է մյուս մասնակցի 100 ռուբլի։ Հիմա սպասում ենք, հոփ, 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 խաղը սկսված է այստեղ, այս տղու հետ ենք մենք խաղում, նայեք տղեկ, եթե կրում եմ, ոչ քեի նկարեցի շատ, հոփ նկարեցի կամ վրա տղեկ, կայնի նկարից վրա, կայնի խնդրում եմ, չէ, մի գնա։ Անցի ես նկարը, չիպ 100 ռուբլի պարտվեցի։ Երկրորդ մասնակից ով էր, ես չէ, ուրեմն առաջին մասնակիցը 100 ռուբլի մինուս գնաց, այսինքն իմ շանսերը կչացավ ամբողջ գումարը վերցնելու, հիմա Պաշի հերթն է։ Դե ինչ Պաշ, եկ, հիմա քո հերթն է, դրա համար ստեղծում ես ռաունդ 100 ռուբլիանոց, գրի այստեղ 100 ռուբլի, բրատան, ապրես, հիմա սազդայս ռաունդուր, սխմա, վսյո, ռաունդը ստեղծեցիր, հեսա Արսենսը 100 ռուբլի, ուրեմն հիմա սպասում ենք խաղացողի, որ նրա հետ մտնենք եւ Պաշի խաղը լինի, որ հասկանանք Պաշը հաղթում է թե չէ, չես կարա ընտանես, ուզում ես հազասայի բացի փողավեցրը կլինի, օփ օփ օփ, ասեն ընդունել են քո զապրոսը, երի խաղում ենք սրա հետ, ստրեյթ, լա, ես սա զանգելում իրա, գիտես ինչ ա, գիտես, դա գնաց գնում ա, Պաշ Armen. Ofkakari. Pash! Pash kareles, pash. Chetas. Gari! Deich pasha 100 rubli stegsets 200 rubli, du pilotes. Arachi roundum, yes tanmam 0 mia, vor pash tanmam 1 mia, vor iski ma Armeni erte, tesenk Armeni kstana 1 mia, vor teche. Ծանրաձողի մոտիկանում եմ ես 1-0-0 Դայ մոգես 1000 դնեմ 1000 չեմ 100-ից եմ 1000 Հեսա եթե եթե կարի Դայ ժողովուրդ ջան ամենակարևորը կնոպկեն Օփ մի անգամից ընդունեցին Էլինքնա Էլինք Բաստո Այստեղ փողը Էլինան ուտում է Օփ կգրիպա Ես Արմենս Էյանը կարա Էյանը կապես փողերը սաղիմնա Քեստենամ Քեստենա Ես տղուն նկարելի շատ որտեւ ինքը երկուած այդ Ստավենովա որ բաննա ստրեք օրա գնա իդրա Կայնի սյախպեր տրեկոտի կրինք Դե ինչ ընկներ առաջին ռաունդում ես տանում եմ 0 միավոր Արմենը տանում է 1 միավոր Պաշը տանում է 1 միավոր ես գիտեք թե ինչ ծուրա որտեւ ես գումարը որ վերջում հանենք աղբեր ով էլ կնեի տաննա մյուսին պատիվ տա Հա։ Հա, Պաշը ցարից պատիվ կտա։ Հա, եթե Պաշը կրի, Արմենը կրի, Արմենը պատիվ կտես փողը։ Արմենը Դա դեվար։ Արմենը նորտարված ծածկած է։ Դե ի՞նչ երկրորդ ռաունդ։ Դե ի՞նչ ընկներ 200-ի հերթն է եկել։ Երկրորդ ռաունդ 200 ռուբլի, ամեն մասնակիցը 1 վսը 1 ռեժիմում դնում է 200 ռուբլի եւ տեսնում ենք թե երկրորդ ռաունդում ով միավոր կստանա, ով ոչ։ Ես վստահ եմ ուղղակի, որ այս անգամ միավոր իմնա։ Так տղաներ 200 ռուբլի սազդած ռաունդ։ Դե ի՞նչ ասում ենք երկրորդ մասնակիցին, թե ով մեզ հետ կհամաձայնվի խաղանք 200 ռուբլիով։ 200 ռուբլի ոչ մեկ փող չունի, դեռ ոմեն չեն համաձայնվում։ Օփ, համաձայնվան։ Բինգո բոնգ դա խաղում։ Так, սկսա ֆռանը։ Ֆռումա։ Так։ Բինգո բո։ Բի օրիշ բինգո բո։ Արսեն Սահակյան, Արսեն Ս։ Արսեն Սահակյան, Արսեն Սահակյան, Բեկան, Բեկան, Իմնա էսի ճամբախտես, Բեկան, Բեկան, չէ, իրաննա, ավիան, իրաննա, ինքը շայս, երկրորդ ռաունդում իմ բախտը կրկինչը բերեց, հիմա Պաշի հերթն է, 200 ռուբլի, ապե, տաղավարի, Սազես ռաունդ տվել ես, բրադա, չես տվել, Թո, ես իմնա, կոննա չէ, Ուրա, խոտոր, խոտոր էլ է, սպասում եք մասնակցին, դե ինչ մեկ համաձայնվել է, արձարում եք ինձ աստղի, ապետ եք էր բար ապե, Արսենի թմից հանում ենք, Արսենի, հա, խի, ինձ պտի անի գումենք, լավ Արա, արա, արա։ Մենք գումար բաբազ ենք։ Աղա ջան, կայնեց, կայնեց։ Մենա, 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 մենա։ Մենա։
կերական երկու հատ լավ հնարքիտ եմ 200 նաց տախք տախք օր երկու հատ միսարքի օր երկու հատ պետք է դա ես 200 ունեի արա ես ինի 200 ունեմ ալի միապե ես միապե կարի 100 է չա ապել ցնեմ մեկը իմնա համաձայնվել են նոտոլի ո՞ չէ սիրուն եմ տալի աղջիկ արա չես իջում չէ չես իջում ալի չա արա իմնա արա Իլ, այս ինչքան է իր դեմքը։ Ես եմ այնը շատանալու։ Եթե որը մեծ արս են նույն ճանապարհը։ Դադամ։ Դադամ։ Մեկեք։ Դադամ։ Բարս պասիվ դիսպաս։ Բայց պասիվ այտեմ գրում։ Էքս պասիվ այտեմ գրում։ Չեք գրում։ Խմենք, ծխվենք, մի հատ է բենտլի առնենք։ Կալյանն է, Կալյանն։ Արա բենտլին է կարևոր, թե Կալյանը հիմա է, արա։ Ես քշա չկի։ Ախմա։ Դե ինչ ընկերներ, ստավք են փոխվում 300 ռուբլի։ Եվ մասը նայեք ոնց է գրվում։ 300։ Չենք եք մի անգամից կլանենք փոխում, կլանենք փոխում։ 300 ռուբլի, ստավկա։ Ձեզ ստավկու։ Գնացինք։ Ուրեմն բացը տրում եմ սրայի մասը, լիքը մասնակիցներ տարբեր ստավկիք են դնում, ում գումարը ավելի շատ է դրած, ինքը իր տոկոսները ավելի շատ, այսինքն իր նկարները ֆարտունայում ավելի շատ է լինում։ Տակ, հիմա նականո գիտեք ինչքան է տղեք 600 ռուբլի, այսինքն եթե կրենք 600 ռուբլի ենք տանում։ Տակ, Արսենա, Արսենա, Արսենա։ Չեմ իրա բայցս։ Անցավ էս նկարը, բայց էստե չկանի։ Էստե չկանի։ Oh my god! Մի խալ ախպեր, արա հասարը բորաս մի արիցը մի սվանենք չէ իրա։ Ապեր մի հատ դուրս կգա։ Հադյու, էտ չգա։ Խնդրում եմ զգացեք ռուշկան։ Արա մի քեր կրե։ Չէ։ Չէ կտա կտա։ Ոկ, սյո արի։ Նաց, 300 ռուբլի պաշ։ Պաշ 300 ռուբլի։ Կգրես, դա խնդրեմ։ Հա, 3, 3 00 ապրես։ Ցած, ցած, դիալես տավ փոթուր։ Պաշ, ես քեզ հարադրում ապրես, ասեմ, հանում ենք, ապելում ենք կայֆերի։ Տակ նականո հենց հիմա 400 ռուբլիա, որոնցից 300-ը պաշնա դրե, հիմա սպասում ենք 23 վայկյան կա, հիմա սպասում ենք ուրիշ մասնակիցներ ստավկա դնել, որ ավելի շատ գումար աշխտեք։ 1200 ռուբլի։ 1200 ռուբլին անգամ 8000 դրամ, 7000 դրամ։ 7500։ Գնաց, պաշ, հենի պաշ, եթե կայնավ, կայնավ։ Պաշ մեննա։ Պաշ մերնա, պաշ մերնա, պաշ մերնա, պաշ մերնա, պաշ չէ մերը չի, պաշ մերնա, մերի վրա է կայնում, մերի վրա է կայնում, հիզիտա, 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 մամաջա, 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 հոսոր 134 ռուբլի, Մեկ փողերը ծառայ։ Երասան ճանապարհի։ Տակ Արմեն դու ես հավատում ես քեզ։ Ես հավատում եմ Արմենին։ Սա հենց բացի փողեր մեկալ։ Լարիք բացի փողեր մեկալ ենք ապա։ Բացի քը լպտո շիտակից է դեպի։ Արա չեսի փոխանցումով է, գիտեք փողերը ոնց է քանում։ Փոխանցում է Kiwi կամ Cartridge-ի կամ PayPal-ի։ You boy էլեկտրոնային հաշվի համար կամ քարտ։ Գիտես որտեղից խաղացել է առելա։ Այդ ասի։ Շանակում ենք Արմենն է հիմա։ Ախպես ընդ ռիսկի կտր բաներ մի արի։ Գնա ծավալ։ 300 ռուբլի արա գնա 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 գնա։ Սա ուշեցակ։ Այս ռաունդին չասինք, ասում ենք մյուս ռաունդին։ Հավաճի մեկա, այսի հաստատ մենք ենք հաղթել։ 2 hours later։ Դավայ Արմեն, երկոզելի անցան մատիկների իմ հմտորեն մատիկների բախտը 300007 300 Ես ուզում եմ արդեն 400 ռուբլի դրել են Արմեն 300-ը դի Ես հիմա սպասում եմ 9 8 7 6 5 4 946 ռուբլի անական ու 300 ռուբլի 1046-ա 1000 ռուբլի կգրենք եթե Արմեն քո բախտը բերի Այս տարի աշկի ես նոր տարի Դուբայում եմ անում Դուբայում Դուբայում աշկի կան Դուբայում չես կարող Որո գնա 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 Մենք ենք արա տակը գնենք մենք Արմեն եթե կաննա Արմեն ցույցը պատճում Օ մայ գոդ նո պատկացում եք Որես դա ապես դե չեմ Ապեր գրվել ես ապեր Գրվա արա Այդ շայցին կգրվա
Ավես դու էսը բապշը չես շայել։ Դե ինչ ընկերներ 500 ռուբլի։ Էլի Արսեն Սահակյան 500 ռուբլի տակ 500 ռուբլի ձալ ստավկու գնացինք ժողովուրդ։ Իմ տոկոսային հարաբերությունն այնց իմ աղթել 83, իսկ մյուսինը 16։ Դավայ տղեկ։ Տղեկ դավայ, հավատում եմ ես Սկայքին, հավատում եմ իմ հաղթելու շանսերին։ Ժողովուրդ, հաղորդումը կգտնվի նկարչությունների բաժնում նաև կոմենտներում, ինչքան շատ գումարտուք դնում եք այստեղ, այդքան շատ է ձեր հավանականությունը հաղթելու։ Ես ձեզ Դավիրյան եմ անում, որ ես Սկայք աշխատում է random կետոր կայքի միջոցով։ Եթե ռեկլամն իներ էսի կոնկրետ, ես պետք է չկրվի բաբշի, ուղում եք իսես կրվում էլ։ Ո՞տեվ է Սկայքում կա համկրվել, համկրել 1645 ռուբլինականով 30% է իմ շահելու հավանականությունը։ Խնդրում եմ։ Oh my gosh! Սոսրը, հես եմ ապել։ Oh my god! Ապե հես եմ, կայնի էլի խնդրում եմ։ Oh my god! John! Fucking! Yes? Կրին, կրին! 5005 ռուբլից էլ իրոր էտ 5209 ռուբլի 249 ռուբլի տղեք դրեք առակ, տղեք ովա Պարսում ես 500 ռուբլի, խպի Ապրես, ձյալ չտա 5000 դեմ է իրել լիանը Տակ 500 ռուբլի դրելա պաշի հիմա տեսնենք Նականու 800 ռուբլի ան Այսիքն 300 ռուբլի Սյո, 800 ռուբլի Գնեց հաղթ ես Բացում խարսեն իննա 62% է շանսը որ կաղթի Սաղ ես Երդում ա Պաշ, պաստրեն միշտ չի, որ դու աջողք Եսակ, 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 ինքան նավսի Մնի հինգա ուր Իլ, արը նավսը կպապ, եսա կրվելու եմ Ակ, արդեն 100 ռուբլի ստավկա տա Հոսկ ստավկոտը ծվել է 7000 դրամ Ես գնում եմ գինետուն, պատվանում էրում Թու արմեն Արմեն արա Հաղ կարա Ե՞ արա Արմեն արա Այո ես աղթել եմ, ես գիտեի, գիտեի ձեր այդ անիմաս նամյակների ոչ չասնում 7000 դրամ Ընկերներ, մենք միավորները մոռացել ենք, ով ինչքան միավոր ունի Ես հիշում եմ ախպեր, 10000 ռուբլի մենակ ես եմ կրել Ոչ իմ ժողովուրդ ջան, արդեն մոնտաժ ժամանակ մենք հասկանանք, թե ով պետք է այս ամբողջ գումարը վերցնի Ես ցանկանում եմ հիշացնել, որ մենք ամեն մեկս ունենք մեր սեփական Instagram-յան էջերը Հենց հիմա follow ենք տալիս Արսեն tagik.tagik.20 ով մնացածինը կլինի Պաշ 2204 Մնացածինը կլինի նկարիչներ բաժնում ուղումները Միրզախանյան տակիկեցի կարմեն Չեմ ասում էլ մնացածինը Հախոմները կգտնվեն նկարիքցին է բաժնում մտեք ֆոլոեր եք Ինձ կարևորը ֆոլոեր եք Ոտև այնտեղ կարող եք իմանալ թե եպ ինչ վիդյո դուրս գալու ինչ վիդյո եք մեկ Հենց հիմա ես իմ Instagram-յան էջի համար նկարում եմ ստորի Որտեղ ասում եմ թե ես վիդյոն եպա դուրս գալու Ես դու քանի որ ֆոլո չեք չեք իմանալ Ուրեմն ժողովուրդ ջան ուրեմն վաղը չէ Դե ի՞նչ ընկերներ, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն։ Չգիտեմ, ով ավելի շատ գումար աշխատեց, դա արդեն կիմանանք մոնտաժից։ Հետո, ուրեմն, ով որ ավելի շատ գումար աշխատեց այս կայքում, նա այս ամբողջ շահած գումարը վերցնում է իրեն։ Այնտեղ կա մոտավորապես 35-40000 դրամ։ Դե ի՞նչ, իսկ այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն։ Ձեզ հետ է Արսեն Սահակյանը, Միրզախանյան Արմենը եւ Պաշը։ Չենք մարում բաժնորդագրվել մեր Instagram-ներին, բաժնորդագրում ենք մեր YouTube-յան ալիքին, այս բիզով TV-ն ենց հիմա իշտում ենք, այս պատպիսացին խպում ենք, որ նա դարնա մոխրագույն, չենք մարում նաև զանգեքի մասի, ոտև շուտով ձեզ պասում է շատի անալի վիզյոն, ես տեսյուն կատվեք,